Ճիշտն ասեմ, երբ որ ես սկսեցի զբաղվել այս ամեն ինչով, սկզբում իմ համար սա ուղղակի ինձ զբաղացնելու ինչ-որ միջոց էր։ Ազնիվ խոսք, ես չեմ մտածել, տենց այն որ ասել եմ՝ դե լավ, կստացվի, կստացվի, չէ, не буду заморачиваться, տենց էլ իրականում մտածել եմ։ Ու երբ որ առաջին խանութը, Նռնենի House-ը, Լուսինե ջան, շատ-շատ շնորհակալություն, եթե դու կդիտես, հա, Ինքս իրանց հաճախորդներից եմ, շատ հավանում եմ։ Նռնենի House-ից ինձ զանգեց Լուսինեն ու մի անգամ չէ, երկու անգամ չէ, բա մենք ուզում ենք ձեր թեյերը, որ վաճառվեն մեր ցուցադրված լինեն մեր խանութում։ Այդ ժամանակ սենց այն որ ասում էի, դե չէ, ոնց որ ես հələ դրան պատրաստ չեմ, բան, ու 1, 2, 3, 4, ու ես հասկացա, որ չէ, ոնց որ պետք է, ու այդ եղավ երևի ինչ որ, այսպես ասած, մի բան, որ ինձ հրեց, որ չէ, այդքան էլ սենց խաղալիք չի, ոնց որ կարելի է մտածել ավելի ոնց որ մասշտաբային։